Այսօր դատական համակարգը արդյոք վստահություն է ներշնչում։ Իրավական համակարգը արդյոք վստահություն է ներշնչում։ Համակարգ, որը որ մի մարդու զանգով, հա, իրականացվող համակարգ, որտեղ հասկացար այսօրվա դրությամբ պատահական որոշումներ են ընդունվում, որոնց անունը դնում են քաղաքական որոշումներ։ Ու քաղաքական որոշմամբ կարա Պողոսը կամ ինչ որ մեկը դառնա քրեական հանցագործ, որտեվ տենց են որոշը, որտեվ նշանակվել է դա։ Ես էլ ես պոչնա, չէ, եթե մենք ունենայինք իդեալական բանկային համակարգ ու դատական համակարգ եւ որոշ դեպքերում հատուկ կոռուպցիոն ռիսկերից խուսափելու համար, սրա ես դեմ չեմ, իհարկե պիտի որոշ չափով հնարավոր լինի, հսկելի լինի կամայական քրեական արարք, բայց այս դեպքում մենք ես էլ չունենք, չէ, մենք թնջուկ ունենք, արդեն տարի ու կեսա քաղ բանտարկյալ ունենք ու մինչեւ այսօր այդ խնդիրը չենք կարողանում լուծենք, հերիք չի, սահմանադրական դատարանը որոշումա կայացնում ու դատախազությունը կարողանում է վերկենա ու վստահացի, որ սխալ է, այդ որոշումը տենց չի։ Այսինքն այս երկրում սահմանադրական դատարանը դատախազությունից մի խաս ցածր է, հա, դատախազությունը կարա կարծիք արտահայտի կամ ես կարամ կարծիք արտահայտեմ սահմանադրական դատարանի որոշման մասին, կամ ինչ որ մեկը ով կարա կարծիք արտահայտի։ Ես չեմ կարողանում հասկանալ, մի որքան ես գիտեմ, ես մի քիչ ասենք իրավաբան չեմ, տերակ չեմ, բայց սահմանադրական դատարանը դա գերագույն իրավաբանական օրգան է, որի որոշումները քննարկմամբ չպետք է ենթակա լինեն։ Բայց այսօրվա դրությամբ դուրս եկեք դուրս ու փորձեք ուղղակի այդ ժողովուրդ ասացից հարցնել, իրանք վստահ են, որ սահմանադրական դատարանի որոշումը ամսի 17-ին կհրապարակվի, թե կլինի հակառակը, ու կտեսնեք, որ ժողովուրդը ինքը կարծում է, որ դատարանը կարա լրիվ ուրիշ որոշում ընդունի, առաջին ատյանի ձեռքի տակ ունենալով սահմանադրական դատարանի հասկացար որոշում։ Դու ժողովրդին հարցրեք, սա իմ կարծիքը չի, մեր հասարակությունը, ժողովուրդն է սա տեսնում որպես խնդիր, որ սահմանադրական դատարանը հեղինակություն չի այս երկրում, այս երկրում կա մի հեղինակություն, հիմա ստիպված դիկտատորային հեղինակություն, սա վարչապետի հեղինակությունն է, ով որոշումը ամուսարը պետք է աշխատի ու դա աշխատելու է, ով որոշումը, որ երբ որ ինքն էր փողոց փակում ու իր դեմ ոստիկանային հանում, հա, դա վատ էր, իսկ երբ որ իջևանցին ծառա կտրում իրադեմ են ոստիկան հանում, դա լավ է։